կենտրոնի եթերում անցուդարձներ նշանակում է եկել է օրվա ամենահետաքրքիրն ամբողջացնելու ժամը եւ այսպես առաջիկա օրերին մամուլի եւ սոցցանցերի թոփ թեմաներն են ուշագրավ նորություններն ու սկանդալները բարի երեկո Ադրբեջանցի պատգամավոր եւ քաղաքագետ Ռասի Մուսաբայկովը հայտարարել է Տավուշում Ադրբեջանի հնարավոր հարցակման մասին Նիկոլ Փաշինյանի այցից հետո Բաքվի պահանջած 4 գյուղերի վերադարձի հարցը խիստ մտահոգում է տեղացիներին։ Նրանք ահազանգում են, որ եթե գյուղերը հանձնվեն, անվտանգային ռիսկերն ավելի կմեծանան։ Այս կապակցությամբ Տիգրան Աբրահամյանը գրում է. Ոսկեպար և Բաղանիս կատարածս այցիս ու հանդիպումներից հիմքում խորքային ձևով հասկանալի է, թե ինչ ունենք այսօր հողի վրա և ինչ պետք է անենք։ Իդեպ իմ հետ զրույցում ոսկեպարցիները նշում էին, որ ԿՊԱ-ական այն դեմքերը Ալեն Սիմոնյան, Անդրանիկ Քոչարյան, Գուրգեն Մելքոնյան, ովքեր հանձնվող գյուղերն ադրբեջանական են համարում, թող գան գյուղ ու իրենց ներկայությամբ նման հայտարարություն հնչեցնեն։ Այս իշխանությունը մի բան է միայն լավանում, հարմարավետ տեղավորվում ադրբեջանական քաղաքական գծի մեջ և սպասարկում հանձնման օրակարգը։ Հայաթափումից բռնի տեղահանումից կես տարի անց Արցախի նախագահը խոստովանել է Լեռնային Ղարաբաղի լուծարելու փաստաթուղթն անօրինական էր, բայց միակ ճանապարհն էր փրկելու բլոկադայից, պատերազմից հյուծված ու սպառված հայրենակիցներից։ Ֆիգարոյին տված հարցազրույցում նա բացառել է այս փուլում օկուպացված Արցախ վերադառնալու ադրբեջանցիների հետ խաղաղ ապրելու հնարավորությունը։ Բաքվում ադրբեջանցիներին դպրոցից սովորեցնում են, որ հայերը թշնամի են։ Տարիներ կպահանջվեն, որ ադրբեջանական ժողովրդի մտածելակերպը փոխվի և հնարավոր դառնա հարևանների խաղաղ գոյակցությունը։ Եվ ես այստեղ մտածում եմ նույնքան Հայաստանի հայերի մասին, որքան Արցախի հայերի։ Ինչպես կարող են Երևանի իշխանություններն իրենց երկիրն անվտանգ համարել, երբ նրա տարածքի որոշ հատվածներ արդեն օկուպացված են ադրբեջանցիների կողմից, իսկ Բաքվի առաջնորդները հրապարակայնորեն հայտարարում են մյուս տարածքների նկատմամբ իրենց իրավունքների մասին։ Սամվել Շահրամանյանը նույն հարցազրույցում նաև անդրադարձել է հարցին, թե գոյություն ունի արդյոք վտարանդի պետություն և կառավարություն։ Շահրամանյանը ուղիղ պատասխանել է «Այո» և մանրամասնել, որ Երևանում կա շենք, որտեղ տեղակայված են Արցախի նախագահի գրասենյակը, դատական և օրենսդիրկառույցների գրասենյակները։ Միևնույն ժամանակ Փաշինյանը կառավարության նիստում բացառել է երկրի տարածքում որևէ վտարանդի կառավարության գոյությունը, հայտարարել է, որ մեր երկրում բացի Հայաստանի կառավարությունից որևէ այլ կառավարություն չկա, չի եղել և չի կարող լինել ընդհանրապես։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված որոշ շրջանակ կամա թե ակամա անմե գործողություններ եւ քայլեր, որոնք սպառնալիք են ստեղծում Հայաստանի ազգային անվտանգության համար, հայտարարում են ինչ որ վտարանդի կառավարությունների եւ այլնի մասին։ Ես ուզում եմ շատ հստակ հայտարարել, որպեսզի բոլորի համար պարզ լինի, որ Հայաստանի Հանրապետությունում կա մի կառավարություն եւ այդ կառավարությունը նստած է այս դահլիճում։ Եվ ես ուզում եմ, որ մենք բոլորս այս ուղերձը շատ հստակ արձանագրենք և անհրաժեշտության դեպքում պետք է արվեն նաև համապատասխան քայլեր և ձեռնարկվեն համապատասխան միջոցներ, որպեսզի նաև արտաքին ուժերը որոշ շրջանակների Հայաստանի անվտանգության համար սպառնալիք ստեղծելու համար չօգտագործեն։ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն էլ իր հերթին մեկնաբանել է Արցախի ազգային ժողովի արդարություն խմբակցության ղեկավար Դավիթ Գալստյանը։ Նա ասել է, որ Արցախի կառավարությունը Հայաստանի գործող իշխանության փոխարինողը չէ, իսկ ինչ վերաբերում է Արցախի իշխանության վտանգ ներկայացնելուն, ապա դա մանիպուլյացիա է, Արցախը երբևիցե Հայաստանի համար վտանգավոր չի եղել։ Հայաստանում վտարանդի կառավարություն ներկայացնող բոլոր գրասենյակները պետք է փակել, ավելի ուշ վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալ Տարոն Չախոյանն է գրել Facebook-ում։ Նա ընդգծել է պետության ներսում պետություն չի կարող լինել։ Ինչու կառավարությունը 3 տարում չի կարողանում Շուրնուխում 10 տուն կառուցել, լրագրողները հարցնողել են Սյունիքի մարզպետին։ Բացի Շուրնուխի 10 տներից բազմաթիվ տներ եւ շենքեր են, չէ՞ կառուցել երկրում։ Այսինքն այնպես չէ, որ թաղամասում դա նկատի ունեք։ Չէ, այսինքն նկատի ունեմ, մենք խոսում ենք կոնկրետ ծրագրի մասին եւ չենք խոսում, որ Հայաստանում ընդամենը 10 տուննա, չէ՞ կառուցում։ Չէ, բայց դուք Շուրնուխինը լրիվ առանձին ծրագիր է, Շուրնուխին պետք է հրատապ կառուցվեր։ Այդ ո՞նց եղավ, որ չէ կարողանում ծարկել։ Խնդրում եմ քաղաքաշինության կոմիտեի հետ կապել, որտեղ պատվիրատուն իրենք են, ես բանրամասն չեմ։ Բայց ղեկավարը դուք եք։ Այո, եւ այդ խնդրի ներողություն։ Դուք ղեկավարն եք մի մարդ, որը սահմանամերձ է։
Դատախազությունը որոշել է պետականացնել գրողների եւ նկարիչների միությունների շենքերը, News AM-ն է զրուցել ստեղծագործական միությունների նախագահների հետ, որոնք իրենց անհանգստությունն են հայտնել որոշման վերաբերյալ։ Մենք նախագահության լիստ արեցինք, մտահոգված են բոլորը եւ բոլորի մտքին է նա, որ շենքի քանդերա որ վերցնեն եւ այսպես սկսեն տնորինել շենքի ճակատագիրը, իսկ գրողները, արվեստագետները մյուս աստծո ուրեմն բարեգթությանը կտրվեն, կգնան եւ կծառայեն գրչին։ Կառավարության հետ ուրեմն կապի մեջ են լինելու եւ հասկանան, թե ինչ է իրականում տեղի ունենում։ Անհանգստություն, այո, կա։ Աննա Հակոբյանը բարեգործական ընթրիք է կազմակերպել, տոմսի արժեքը 1 միլիոն դրամ է, իմ քայլը բարեգործական հիմնադրամի նախաձեռնած միջոցառումից ստացված ամբողջ հասույթն ուղղվելու է մարզերում գործունեություն ծավալող սկսնակ կին գործարարներին։ Մարտի 28-ին խոշոր ու շղթայական ավտովթար է տեղի ունեցել Երևանում, Toyota-ի 51-ամյա վարորդը, լինելով խմածության ամենաբարձր աստիճանի տակ, բախվել է 3 մեքենայի, Շամշյանի հաղորդման վթարի հետևանքով 2 հոգի, 12-ամյա երեխան և մայրը տեղափոխվել են բժշկական կենտրոն։ Պայթյուն է որոտացել Իրանի Թավրիզ քաղաքի մսկիտներից մեկում, ինչի հետևանքով 10 մարդ է տուժել նախնական տվյալներով, պատճառը գազի արտահոսքն է։ Խոշոր ճանապարհատրանսպորտային պատահար է տեղի ունեցել Կուրսկում, ավտոբուսը հարվածել է ջարդուփշուր արել, 7 մեքենա, 1 ավտոբուս և ամբողջ արագությամբ մխրճվել է ցանկապատի մեջ, դռներն արգելափակվել են, ուղևորները դուրս են եկել պատուհաններից կոտրելով ապակիները, 10 զոհ կա, 2-ը անչափահաս։ Հայաստանում է Միխայել Շուֆուտինսկին նավաղուց չէր եղել մեր երկրում, այստեղ երկիչը բազմաթիվ ընկերներ ունի։ Մենահամերգը մարտի 29-ին է, որից անմիջապես հետո վերադառնալու է Ռուսաստան։ Ինչ են գրել թերթերը մարտի 28-ին, միասին թերթենք մամուլի էջերը։ Հրապարակը գրում է, Հայաստանի ներքաղաքական վերջին իրադարձությունները լուրջ մտահոգություններ են առաջացրել իշխանական ճամբարի ստորին էշելոններում։ Մասնավորապես ԿՊԱ-ականների տների և գրասենյակների մոտ ռումբեր տեղադրելը, Նորքի ոստիկանական բաժանմունքի վրա զինված հարձակումը ԿՊԱ-ականների սիրտը վախ է գցել, որ կարող են արժանանալ հանրության դաժան դատաստանին։ Ընդ որում, տուժողներն առաջին հերթին իրենք են լինելու ոչ թե իշխանության վերին էշելոնի ներկայացուցիչները, առավել ևս Նիկոլ Փաշինյանը, որը ամենայն հավանականությամբ ապաստան կգտնի Հայաստանից դուրս։ Մեր աղբյուրի փոխանցումը սրանով է նաև պայմանավորված, որ ԿՊ-ի փակ քննարկումներն այլևս չեն անցնում հլու հնազանդ մթնոլորտում և շարքային պատգամավորներն անգամ համարձակվում են հակադրվել Փաշինյանի ոչ միանշանակ որոշումներին։ Հրապարակում կարդում ենք, Նիկոլ Փաշինյանը վերջերս ներկուսակցական փակ նիստերից մեկի ժամանակ զարմանքի հայտնել, որ 6 տարի է իրենք իշխանության են, ժողովուրդն իրենց հանդուրժում է։ Նա այդ հայտարարությունն արել է Հայաստանի ԵՄԱ անդամության թեկնածու դառնալու հարցի քննարկման ընթացքում։ Ձերքի հետ հնդածս ասել է. 6 տարի է մենք իշխանության ենք, ես չէի սպասում, որ այսքան կմնան, կապա շարունակել է ասելիքը։ Սակայն նրա այդ հայտարարությունը գրավել է կուսակիցների ուշադրությունը։ Հավանաբար հարց են տվել, Փաշինյանն ասել է, որ այլ առիթով կանդրադառնամ։ ԿՊ-ում տարբեր մեկնաբանություններ են տվել այդ արտահայտությանը, որ երևի նկատի ունի այն, որ հեղափոխական իշխանություն լինելով որևէ խոստում չեն կատարել, բայց շարունակում ենք մնալ իշխանության։ Բայց իշխանության մնալը դեռ ոչինչ չի ասում, անգամ իշխանական սոցհարցումների համաձայն Փաշինյանի վարկանիշը պատմական մինիմումը է հասել 17%-ի, ոմանց կարծիքով էլ դա էլ ուրջացված թիվ է։ Հրապարակը գրում է, 2020 թվականի նոյեմբերի 9-ից 10-ի Երակոմ հայտարարության նախնական տարբերակում Տաբուշի մասին կետ կար, որը հետո հանվել էր։ Այս հարցը հետագայում դարձավ փոխադարձ մեղադրանքների առարկա։ Գեներալներն ասում էին, որ իրեն շնորհիվ է այդ կետը հանվել, Փաշինյանը հակառակում էր։ 2021 թվականի հունիսին նախընտրական հավաքներից մեկի ժամանակ նա հայտարարեց, որ Տաբուշին վերաբերող կետի պատճառով ինքը չի համաձայնել ստորագրել նոյեմբերի 9-ի հայտարարությունը։ 10 մարդու ներկայությամբ օնիկն ասել է, որ պետք է ստորագրել։ Նույն ընդդումը հետագայում էլ արեց, բայց հիմա ստորագրել պարտադրող գեներալները չկան, հիմա սեփական կամքով որոշել է հանձնել Տաբուշի բնակավայրերը։
Ժողովրդում կարդում ենք, Խաղաղակացական պայմանագիր խմբակցության պատգամավոր Գուրգեն Արսենյանը ԿՊ-ից նեղացած է։ Բանն այն է, որ երբ 2021 թվականի խորհրդարանական ընտրություններ են եղել, նրան ասվել է, որ իր մանդատը ժամանակավոր բնույթ է կրելու և որոշ ժամանակ անց նրան կդարձնեն դեսպան։ Տևական ժամանակ է Արսենյանի ագրեմանը ուղարկել էին Ռուսաստանի Դաշնություն, սակայն այն չի հաստատվել պատգամավորի դեսպան դառնալու պլանները ձախողվել են։ Օրաթերթը կապեց պատգամավորի հետ, որն ասաց, որ երկրում չի և տարածված լուրերը համարեց դեզինֆորմացիա։ Նա կտրուկ հերքեց ԿՊ խմբակցությունից դուրս գալու տեղեկություն, բայց ժողովուրդ օրաթերթն իր նախբյուրներից տեղեկացավ, որ Արսենյանը այնուամենայնիվ կհեռանա ԿՊ-ից և հեռացումը խոր արմատներ ունի, որին կանդրադառնանք առաջիկայում։ Բրազիլիայում ոսորները սպանել են աշխարհի ամենամեծ օձին Աննա Ջուլիա Մականունով։ Հոլանդացի հետազոտողը, որն օգնել էր հայտնաբերել կենդանուն, զայրացել է տեղի ունեցածից, իսկ անակոնդային սպանողներին հիվանդ է անվանել։ Լոգովեն Շինսկում և Սահմանամերձ քաղաքներում ավազի փոթորիկ է բարձրացել։ Այն այս երկիր է ներթափանցել Մոնղոլիայից և Չինաստանից։ Տեսարանն իհարկե շատ գեղեցիկ է, բայց անհարմար։ Ամուրի շրջանում ցիկլոնը դեռ մի քանի օր կպահպանվի։ Եղանակ վերջապես օրերը տաքանում են, մարտի 29-ից ապրիլի 1-ը ջերմաստիճանը կբարձրանա 8-ից 10 նիշ։ Ցերեկային ժամերին կգրանցվի 22 աստիճան ջերմություն։ Այսօրվա անցուդարձն այսպիսին էր, խաղախ երեկոյան մաղթում, ստեսություն։